Smerch-ը, Lorra, Drone-ը եւ նորագույն բոլոր զինատեսակները չափազանց կարեւոր են, սակայն միևնույն է, ամենաառաջին գործոնը կամքն է։ Եթե չես ուզում պարտվել, չես պարտվում։ Հարավոտյան գրեց Արծրուն Հովանիսյանը։ Իսկ պաշտպանության բանակն ունի այդ կամքը եւ պատվով կատարում է իր խնդիրը։ Արևոտյան 10-ի սահմանում պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից հայտնեցին գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության գոտում հարաբերական կայուն լարվածությունը պահպանվել է։ Արևոտյան տարբեր ուղություններում թշնամական ուժերը հերթական անգամ խախտելով հումանիտար հրադադարը վերսկսել են հրթիռահրետանային հարվածները, միաժամանակ հյուսիսային հատվածում ձեռնարկելով հարձակման փորձեր։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները ձեռնարկել են համապատասխան միջոցներ հակառակորդի հարձակումը կասեցնելու և պաշտպանական գծի կայունությունը ամրապնդելու համար։ Ներկա պահին օպերատիվ մարտավարական իրադրությունը գտնվում է պաշտպանության բանակի ստորաբաժանումների վերահսկողության ներքո։ Հայաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Արծրուն Հովանիսյանն էլ ավելացրեց հյուսիսային հատվածում թշնամին հետ է շպրտվել։ Վաղ առավոտյան հակառակորդը մոտ 1 ժամ ինտենսիվ հրետակոծությունից հետո հյուսիսային ուղությամբ լայնածավալ հարձակում է սկսել։ Մի քանի անգամ հարձակվող ալիքներով փորձել են գրավել մեր դիրքերը, սակայն հայ ռազմիկների քաջության ու հմտության շնորհիվ հետ են շպրտվել, կրելով զգալի մեծ կորուստներ։ Քիչ ավելի ուշ Հովանիսյանը գրեց նույն ուղությամբ հակառակորդի նոր գրոհի և փախուստի մասին։ Հյուսիսային ուղությամբ համար մարտերը շարունակվում են, մեր զորքերը կիրառում են շատ գրագետ մարտավարություն։ Հերթական համար գրոհը հետ մղելիս մեր զորքերի հարվածներից հակառակորդի հետևակը դիմել է փախուստի։ Ահա և թշնամական ուժերի հարձակման կասեցումն ու ոչնչացումը։ Արևոտյան Ադրբեջանը շարունակում էր գրակի տակ պահել նաև Արցախի խաղաղ բնակավայրերը խախտելով միջազգային կոնվենցիաների բոլոր դրույթները, հայտնեցին Արցախի արտակարգ իրավիճակների պետական ծառայությունից։ Հոկտեմբերի 15-ի լույս 16-ի գիշերը հատկապես լուսադեմին թշնամին հրետանու գիրառմամբ ինտենսիվ կրակ է բացել Մարտունի քաղաքի և Կարմիր շուկա բնակավայրի ուղությամբ, իսկ Արևոտյան Բերդաշեն համայնքի ուղությամբ։ Հրետակոծվել են Հադրութի շրջանի, Տող, Քաշաթաղի շրջանի, Տիգրանավան, Այգեհովիտ և Աղավնո բնակավայրերը, տուժածների և վնասների մասին տեղեկությունները ճշտվում են։ Այսօր հայտնի դարձավ, որ ադրբեջանական զինված ուժերի 3-վա հրթիռակոծության արդյունքում ևս 1 քաղաքացիական անձ է վիրավորվել՝ Քարվաճարի շրջանի Քարավան գյուղի բնակիչ Մարինե Փիլոսյանը, նրա վիճակը կայուն է։ 3 ժամը 12-ի մոտերն էր, մի հատ ինքնաթիռ եկավ, անցավ, ուրիշ տեղ խփեց, դեռ մեկը չէր անցել, մյուսն էլ եկավ, խփեց երևի սարի դոշին էր խփել, ինչ ուզում էինք իջնենք մկուղ, դենտեղ ենք հավաքվում այդ խփելու ժամանակ, չհասցրեցի բալկոնից իջնեմ, խփեց, այդ բեկորներից մեկն էլ ինձ ասավ, ոչինչ, լավային ձևով, ոչ թե ջահելներին, զգացի, որ մեջքս տաքացավ, ամուսինս գրկեց, կանչեց, այդտեղ մարդիկ կային հավաքված մկուղում, առաջօգնություն ցույց տվեցին և ուղարկեցին Վարդենիս, Վարդենիսում վիրահատեցին, որտեղ արոնահոսում էի, ու բերեցին այստեղ, ցանկությունս միակ խաղաղություն կա, կարողանանք հաղթանակենք ու պիտի հաղթանակենք, ես չեմ էլ կասկածում։ Քայլեր դիվանագիտական հարթակում հոկտեմբերի 15-ին Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանը հեռախոսազրույց է ունեցել միավորված ազգերի կազմակերպության գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշի հետ։ Նախարարը ներկայացրել է Ադրբեջանի կողմից Արցախի դեմ սանձազերծած աննախադեպ լայնամասշտաբ ագրեսիայի արդյունքում ստեղծված իրադրությունը։ Այս համատեքստում նախարարն իր խորին մտահոգությունն է հայտնել ադրբեջանական զինուժի կողմից տարբեր դրամաչափի զինատեսակների կիրառման Արցախի քաղաքացիական բնակչության և ենթակառուցվածքների դիտավորյալ թիրախավորման առնչությամբ։
Զրույցի ընթացքում նախարար Մնացականյանը նշեց, որ Ադրբեջանը մինչ օրս չի կատարում հոկտեմբերի 10-ին կրակի դադարեցման վերաբերյալ նախարարական մակարդակով ձեռք բերված համաձայնությունը և շարունակաբար թիրախավորում է խաղաղ բնակչությանը, պատճառելով մարդկային կորուստներ։ Նախարար Մնացականյանը ընդգծեց նաև Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի նկատմամբ ադրբեջանական սադրիչ գործողությունների անթույլատրելիությունը։ Արտգործնախարարը խորը մտահոգություն է հայտնել Ադրբեջանի կողմից սանձազերծված ագրեսիայում Թուրքիայի ներգրավվածությամբ, ինչը դրսևորվում է վերջինիս անմիջական ռազմական մասնակցությամբ և մերձավոր արևելքից Ադրբեջան օտարերկրյա զինյալ ահաբեկիչների տեղափոխմամբ, ինչը լուրջ սպառնալիք է տարածաշրջանային անվտանգության և խաղաղության համար։ Նախարար Մնացականյանի խոսքով Ադրբեջանի գործողություններն առավել ընդգծում են Արցախի ժողովրդի գոյութենական վտանգը և հրամայական դարձնում այն չեզոքացնելու ուղղությամբ միջազգային հանրության գործուն ջանքերի ձեռնարկումը, այդ թվում Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման և իր պատմական հայրենիքում ազատ և արժանապատիվ ապրելու իրավունքի իրականացման միջոցով։ Հայաստանի արտգործնախարարը ներկայացնելով Արցախում ստեղծված հումանիտար իրավիճակը առանձնահատուկ կարևորել է ՄԱԿ-ի և իր համապատասխան մարմինների կողմից հումանիտար աջակցության հասանելիության անհապաղ ապահովումը տեղում, մեղմելու Արցախի քաղաքացիական բնակչության տառապանքները և հասցեագրելու նրանց առաջնահերթ կարիքները, համաձայն ՄԱԿ-ի նպատակների ոգուն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը մտահոգություն է հայտնել Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում իրադրության վերջին զարգացումների վերաբերյալ և ընդգծել ռազմական գործողությունների անհապաղ դադարեցման և խնդրի կարգավորման շուրջ բանակցությունների վերսկսման կարևորությունը։ Այս ընթացքում Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը շարունակում է իր ժողովրդին սնել կեղծ տեղեկատվությամբ, նույն փորձերն անում նաև միջազգային հանրության նկատմամբ։ Կեսօրից հետո Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի խոսնակ Շուշան Ստեփանյանը Facebook-յան գրառմամբ հերքեց նրանց հերթական սուտը։ Հայտարարում ենք, որ Նախիջևանի Օրդուբաջ շրջանի ուղղությամբ որևէ հրթիռ չի արձակվել։ Սա ադրբեջանական ռազմաքաղաքական ղեկավարության հերթական սուտն է, որը նպատակ է հետապնդում ընդլայնելու հակամարտության աշխարհագրությունը։ Մեր հաղթանակն այլ ընտրանք չունի և այդ վստահությունն ամրացնում են հայոց պետականության պաշտպանները։Հերոսների շարքերը համալրվում են, պաշտպանության բանակի մամուլի ծառայությունը հրապարակեց սխրանքներն ու հեղինակներին։ Նոր սերնդի հայ զինվորականության փայլուն ներկայացուցիչներից է կապիտան Գևորգ Բալայանը, ոչնչացրել է թշնամական զինուժին պատկանող 6 տանկ, 7 հետևակի մարտական մեքենա, 3 անբավոր տեխնիկա։ Ներկայացված է մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանի։ Շարքային Հարություն Վարդանյանն էլ կպարգևատրվի մարտական խաչ 2-րդ աստիճանի շքանշանով։ Ճակատային գծի հարավ-արևելյան հատվածում թշնամական 3 տանկ, նույնքան էլ հետևակի մարտական մեքենա ու կենթանի ուժ ոչնչացնելու համար։ Մարտական գործողությունների ընթացքում հսկայական նշանակություն ունեն ապահովման բոլոր տեսակները։ Ճակատային գծի տարբեր հատվածներում ծավալված թեժ մարտերի ժամանակ տեխնիկական գերազանց ապահովում իրականացնելու համար, ինչի շնորհիվ հյուրային ուժերը կարողացել են հասնել էական ձեռքբերումների, արիության համար մեդալով կպարգևատրվի փոխգնդապետ Արմեն Իսրայելյանը։ Այսօր Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը կրկին վերահաստատել է, որ Հայաստանի զինված ուժերի և Արցախի պաշտպանության բանակի ստորաբաժանումները պատրաստ են պահպանել հոկտեմբերի 10-ին Մոսկվայում ստորագրված հումանիտար հրադադարի պայմանները, ինչպես նաև կիրառել հրադադարի ռեժիմի դիտարկման համաձայնեցված կարգավորումները։ Այս առումով հորդորում ենք միջազգային հանրությանը, մասնավորապես ԵՀԿ-ի Մինսկի խմբի համանախագահներին,
Իրենց հայտարարություններում եւ կոչերում հասցեական անդրադառնալ հակամարտության այն կողմին, որը զանազան միջոցներով խուսափում է հրադադարի ռեժիմի եւ այդ ռեժիմի պահպանման համար անհրաժեշտ վերիֆիկացիոն մեխանիզմների հաստատումից։ Հայաստանի պաշտպանության նախարարության պաշտպանական քաղաքականության եւ միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանը հանդիպել է Հայաստանում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության ռազմական կցորդ գնդապետ Բահման Սադեղինի հետ։ Լևոն Այվազյանը տեղեկացրել է, որ չնայած հայկական կողմի բազմաթիվ հորդորներին, Ադրբեջանի զինված ուժերը շարունակում են կուտակումները եւ գործողությունների իրականացումը Իրանի Իսլամական Հանրապետության սահմանի երկայնքով, այդպիսով պատսպարվելով պետական սահմանով։ Իրանական կողմին եւս մեկ անգամ ներկայացվել է Ադրբեջանի զինված ուժերի գործողությունների Իրանի հետ սահմանից անվտանգ հեռավորության վրա տեղափոխելու անհրաժեշտությունը։ Արցախի պաշտպանության բանակի անունից փոխանցվել է, որ նշված հատվածում իրավիճակի անփոփոխ մնալու դեպքում պաշտպանության բանակն իրեն իրավունք է վերապահում կործանիչ հարվածներ հասցնել տվյալ հատվածում գտնվող Ադրբեջանի զինված ուժերին, որի հետևանքով ողջ պատասխանատվությունը կրելու է Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը։ Իսկ Արցախի նախագահ Հարայիկ Հարությունյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության պետական դումայի պատգամավոր միասնական Ռուսաստան խմբակցության անդամ Վիտալի Միլոնովին, քննարկել են Ադրբեջանը թուրք-հահաբեկչական ագրեսիայի հետևանքով տարածաշրջանում ստեղծված իրավիճակը։ Երկուստեք ընդգծել ենք տարածաշրջանի կայունությունը խաթարող գործողությունների եւ արտաքին ու ահաբեկչական ուժերի ընդգրկման անթույլատրելիությունը։ Ծավալված առանձնազրույցում ես իմ շնորհակալությունն եմ հայտնել պարոն Միլոնովին այցի եւ ցուցաբերած հետաքրքրության համար։ Ինչպես նաև ընդգծել եմ Ռուսաստանի Դաշնության ունեցած կարևոր դերակատարությունը հակամարտության կարգավորման եւ երկարատև խաղաղության հաստատման գործում։ Ամեն րոպե համառ ու ծանր մարտերը շարունակվում են։ Ամեն րոպե պատմություն է կերտվում մեր գոյության իրավունքի պատմությունը։ Այլ ելք չկա, պիտի հաղթենք, երեկոյան գրեց Արթուր Հովանիսյանը։ Զինվեք մարտական ոգով, մի մտածեք մեր մասին, մտածեք, որ լավ է լինելու, մտածեք, որ ամեն ինչ լավ է վերջանալու, վերջանալու է այնպես, ինչպես մենք ենք ուզում, միանշանակ։ Պատրաստենք, ինչքան գա, խոցենք եւ թույլ չտանք, որ մեր սահմանները, որը հսկում ենք մենք, հակառակորդի անօթաչուր չողսարքերը, ինչպես նաեւ ուղաթիռները եւ ինքնաթիռները անցնեն մեր մեջքի հետեւը։ Գոհար Սարգսյան, Հորիզոն։